Միջազգային արձագանքը իմ կարծիքով գոնե մի քանի մասի մենք կարող ենք բաժանել։ Ցավոք սրտի մենք ականատես եղանք միջազգային արձագանքի հիասթափեցնող, հուսադրող նաև կողմերի, եւ եթե մի քիչ իրատես լինենք, ապա դրանք սպասելի արձագանքներ են, այսինքն աշխարհի անտարբերությունը կամ հերթապահ հայտարարությունները շատ սպասելի էին, եթե մենք դիտարկում էինք Թուրքիայի եւ այդ երկրների հարաբերությունների տրամաբանությունը։ Այսինքն, եթե բաժանենք անկեղծ արձագանքները, ապա մեր բարեկամ Հունաստանի եւ Կիպրոսի արձագանքները կարող ենք համարել շատ ճիշտ, շատ ընկալելի եւ հենված անկեղծության ու հակաաբեկչական մտածողության վրա։ Եվրոպական մի շարք երկրների պահվածքը, բացի Ֆրանսիայից, շատ անհասկանալի է, նրանց չեզոքությունը երբեմն ընդգծված բացասական չեզոքություն էր եւ հետքայլ էր այն համամարտկային արժեքներից, որոնք հրճակվել են այդ երկրներում որպես գերակայություն։ Մեծ Բրիտանիայի պահվածքը եւ լռությունը ընդհանրապես ընկալելի չէ, չնայած եթե քաղաքական, այսպես իրողություններով առաջնորդենք, երևի թե կարող ասել սպասելի էր, ավելի քան սպասելի էր։ Եվ կա նաև ցավոք այստեղ երեսպաշտության որոշ դրվագներ, մասնավորապես օրինակ անօթաչու այդ մահաբեր բայրակթար սարքը, եթե մենք դիտարկում ենք դրան դետալներով, ապա դա թուրքական լինելով հանդերձ խորքի մեջ կառուցված է ամերիկյան, բրիտանական, կանադական, գերմանական եւ այլ դետալներից։ Եվ ինչու եմ ասում երեսպաշտություն, այդ պետությունները, ոմանք, այդ ներկայացիչները հայտարարել են, որ վաճառելով դետալներ անօթաչու սարքի համար Թուրքիային, նրանք չեն իմացել, թե ինչի համար են դրանք կիրառվելու։ Սա որևէ բացատրություն չի կարող ունենալ տրամաբանության շրջանակներում, եւ սա խոսում է նրանց մեղսակցության մասին։ Վաճառել զենք կամ դետալներ Ադրբեջանին եւ Թուրքիային կամ ուղղակի մատակարարել, դա նույնական է, որ զենք մատակարարես ահաբեկչական խմբավորումներին, Ալ-Կաիդային, Իսլամական պետությանը եւ այլն, Թուրքիայի մյուս դաշնակիցներին։ Ուստի այդ պետությունները արևմտյան նաեւ կարող են ուղղակի նաեւ պայմանագրեր կնքել եւ զենք մատակարարել ահաբեկչական կառույցներին, որովհետեւ կիրառման թիրախները եւ կիրառման գաղափարախոսությունը Թուրքիայի եւ այդ ահաբեկչական կառույցների պարագայում նույնական է, եւ եթե աշխարհը ֆիքսել է, գոնե աշխարհի մեծ տերությունները ֆիքսել են, որ այս տարածաշրջան տեղափոխվել են վարսկան ահաբեկիչներ, ակնհայտ է տեղափոխողը Թուրքիան եւ Ադրբեջանն է, եւ այդ ահաբեկիչներն ու վարձկանները կիրառում են այն զենքերը, որոնք մատակարարվել են Ադրբեջանին եւ Թուրքիային տարբեր պետությունների կողմից, ապա այս պատկերը շատ ամբողջական է դառնում։ Եվ ցավոք այս պատկերը նաեւ չի շրջանցում Իսրայելին, որը անօթաչուների եւ տարբեր այլ մահաբեր զենքերի գլխավոր մատակարարներից մեկն է Ադրբեջանին, եւ ուղղակի կարելի է տարակուսել, թե ինչպես Հոլոկոստ վերապրած ազգի պետությունը կարող է զենք մատակարարել ցեղասպան բացահայտ մտածողություն ունեցող պետությանը, ինչպիսին է Ադրբեջանը։